իմ ուզած, այսինքն իմ ընտրածը ընտրվի, ինձ թվում է շատ մեծ ակնկալիք ունեմ։ Բնականաբար չեք ասի ում եք ընտրել, բայց ինչ եք ակնկալում հատկապես։ Ոյ, ազատ ակնկալում եմ, որ ժողովուրդ աշխատանք ունենա, հարկերը քչացնեն, մի քիչ ինչ էլ կարողություն ունենան, կարողանանք աշխատել, ապրել, քիչ հարկ վճարել, ուժերի չափ։ Ասենք ոչ մի բան էլ չենք, ոչ մի ակնկալիք էլ չունենք։ Այդ դեպքում ինչի ընտրեցիք։ Ընտրեցինք, որովհետև այդ պետք է դա։ Իմ ուզած թեկնածուն ընտրվի, լավ կլինի երևի։ Իսկ ինչ եք ակնկալում ձեր նախընտրած թեկնածուից։ Նախ ձեր նման ջահելներին, ես էլ երեխաներ ունեմ, լավ աշխատանք, լավ վարձատրություն։ Մեծահասակներին ես ոչ մեկն եմ, ոչ մյուսը, բարձր թոշակ։ Մի քիչ էլ բարեկեցիկ կյանք։ Ակնկալիքներ ունեմ, որ Սերժ Սարգսյանն անցնելու պրեզիդենտ ընտրվելու։ Իսկ որևէ փոփոխություն, փոփոխության սպասում եք։ Բա ոնց։ Ինչ փոփոխությունների։ Տարբեր փոփոխություններ, ինչ փոփոխություններ, որ ինքը հայտնել է։ Խաղաղություն լինի, ամեն բան լավ կլինի։ Իսկ ում որ ընտրել եք, կարծում եք, որ ինչ-որ բան կփոխի։ Անպայման։ Իսկ եթե ես ընտրել եմ գործող նախագահին եւ իր մեծ հույսեր ունեմ, որ այս երկրորդ փուլում ամեն ինչ կկատարվի, ամեն բան լավ կլինի։